Հիմա մենք հիվանդանոցում ենք։ Որտեվ բաժանվելուց հետո որ ասում են սիրտը կոտրվում է, եկել ենք ստուգենք իրոք տենց է, թե տենց չի։ Օրինակ ոչ ես եմ կյանքում ռենտգեն արել սիրտը, ոչ Հովան։ Չէ՞, ու մենք չգիտենք հիմա ինչ ամերիկանալու։ Բաժանվելուց հետո պետք է սիրտը ռենտգեն արվի։ Սոնան ու Արմենը 8 տարի իրար հետ էին, որ շրջապատումս մարդիկ անդադ բաժանվում էին, այս զույգը ոնց որ օրինակ լիներ, որ կան մարդիկ, որ չեն բաժանվում, բայց իրանք էլ ամուսնացան, 2 տարի հետո բաժանվեցին։ Այս այլ Հովն ու Հասմիկն են, 4 տարի իրար հետ էին, իրար շատ էին նման ու ես իրան շատ էի սիրում, համ լսում էի, որ բաժանվում միանում են, բայց այս անգամ տենց էլ չմիացան։ Քեզանից կոմասին իմ հուշերից հողեցի անգիստ կեզ նորից էտ չեմ ասում սիրիր դու ինձ հեռացա ես քեզանից կոմասին իմ հուշերից թողեցի ես կեզ նորից էտ չեմ ասում սիրիր դու ինձ All the winds whistle stop a cold dark street tonight and the people who were dancing to the music bites and the boys chase the girls with the girls in their hair and the shotgun and the Jews sit way over there and the sounds that get louder each one better than before Vacuum in me much get up This moment go back get up Yet as he says to Galis Hangis canelin chase Dalis Vacuum in me much get up This moment go back get up Yet as he says to Galis Hangis canelin chase Dalis And the sun speaks this is the life and I wake up in the morning and I have to decide where we gotta go, where we gotta see tonight And I'm singing songs, singing this is the life and you wake up in the morning Take a break. Let's actually. Okay. Հիմա խորը շնչեք, պահեք, չշարժվեք, վերջ, հագնվեք։ Տեսնենք կոդը հիշում։ Ինչ անեմ, բացը։ Այդ խանդի պատճառով բաժանվեցինք։ Ինձ թվում է չէ։ Բա ինչի՞ մանր բաժանվեցինք։ Դե ավելի շատ անվստահության պատճառով։ Քո իմ նկատմամբ։ Ինձ թվում է պրոստը դու սկսեցի ուրիշին սիրել, դու համար բաժանվեցինք։ Դե անվստահությունը արդեն Այո։ Դե անվստահության պատճառով հարաբերությունները փչացել էին։ Դրա համար էլ ուրիշի սկսեցի սիրել։
Բայց այդ 4 տարվա մեջ միշտ անվստահ էր, չէ՞ որ։ Բան չէ, հենց հասարակային կետի որ պետք է անվստահանանք, այդ ժամանակ անվստահ։ Դե զգացողությունները այդքան պլանավորվածի հետ այդքան կապ չունի, էլի։ Դու չես կարող ասես քո զգացողությունները ոնց կզարգանան, ինչ կլինի իրենց հետ։ Բայց պաստան ես պիտի անվստահ լինեի քո փոխարեն։ Իրական ես պիտի անվստահ լինեի, ոչ թե դու։ Ինչի՞։ Դե որովհետև պարզեց որ անվստահությունը բարդարացված էր քո դեպքում։ Հա, թող դենց լինի։ Հիմա խորը շնչում եք, շունչը պահեք, վերջ, արտաշնչեք, իջեք։ Նախ երևում է ամենամեծ խնդիրները 16 տարեկանից ենք իրար հետ։ Իսկ թե ինչի թողեցիր, շատ խառն էր ամեն ինչ ու շատ 3 մասից բաղկացած բաժանում էր։ Տրիլոգիա, հա։ Դու Before-ի դժիկից հետո ինչ-որ գնացել ենք Before, Ռոզենթալի համերգին։ Ու դու բանը մի աղջիկա ձուկային մտար, ես նեղվա, ու դու չպես ես։ Իսկ դոյց առաջ։ Դե, դիք հետո խոսանք արդեն։ Այդ սաղ ամեն ինչը խանդ, բլա։ Հետո դու հաջորդ օրը, հաջորդ օրը, չէ, մյուս օրը, սեցիր որ դավայ առանձին ապրենք, դու սեցիր։ Չէ, այդ քրոնոլոգիան ես քիշեմ։ Ահա։ Ու ես գնացի այնտեղ որ մի գաբրեմ, մեր շաբաթը մնացի, ու как бы das Այլ չէի մտածել, որ պիտի բաժնվենք, ամեն օր գրեի քեզի բաման, ոչմ կարծացածայի պատկերնի։ Ու դու տիպա հետո մի օր կմտածեմ, դες ադոլժենյա ենելով, սեցիր հարի տուն, մեր շաբաթն հետո, ես էշեշ եկա, մտածեցի որ ամեն ինչ շատ լավ կլինի, բլա։ Հետո ուղիղ մի ամիս հետո, երբ որ մենք ստոփ համերգենք, դու դուրս եկար ինչ-որ բան առնելու և չվերադարձար ու Facebook-ով գրեցիր որ այդ չես կար երբեք։ Ես եկա տուն, բայց դու եկար տուն էդ օրը։ Սեցիր որ տիպը չէ, բաման, դավայ չբաժնվենք ես միջ բաման։ Տիպը դու չես կնայմ այդպես բարվես ինչ-որ տես բաներ սեցիր։ Ես էլի մտածեցի կամ ամեն ինչ լավ կերնի։ Հաջորդ օրը եկար, գիշերը ուշ ինչ-որ խմած բաման, դες շատ անադեկվատ, ու սկսեցիր ինչ-որ վատ բաներ ստել ընձի, ու սեցիր որ տիպը, վսյո բաման, ոբշում գնա տնից։ Ու ես հաջորդ օր Չէ, դու քրոնոլոգիան պատվիր, չէր այդ ամենից։ Որտեվ դու երբեք էլ տեսել չջոգեցիր, որ ես չէի նեղվի, որ դու ինձ դավաճանեիր, իսկ դու ենքան կուզեիր, որ ես նեղվեի, որ ես կսեցի նեղվել։ Չէ, չէ ուզար դու նեղվեի, որտեվ դու կնեղվեիր։ Ես չէի նեղվել։ Կնեղվեիր։ Բախի ենք մենք իրար հետ։ Որ նկատնոց կրվում էինք, բայց իրար հետ էինք։ Հա։ Իսկ դու ինչ ես կարծում։ Համոզեցի միացանք էլ։ Ես համոզեցի։ Հա դե լավ, կարող է ես համոզեցի վերջին անգամ։ Բայց Principi նախավերջինն է։ Բայց նես չի որ դու չէիր ուզում։ Դե հա, որ մի քիչ քեզ բան չանեիր։ Նորից չվերադարձնեիր քեզ իմ կյանք։ Ոնց է հա, բան չանեի, չուզեի, բայց որ դες վերադարձավ արդեն իմ կյանք, դες լցվեցի, բանել սկսեցիր, թեև իալ հետ հլանգերեցին չէինք անում, բայց արդեն խանդում էիր։
եմ հասկանամ, ես բացի խանդից ուրիշ բան։ Ինձ տվել ես։ Ես տվել եմ։ Դե բայց դա լա կայֆ է, որ հետո տենց բաժանվում ես։ Ինձ սկսում ես sense մի հատ լավ է լուծել այդ հարաբերությունները, հա։ Sense լիքը բան ջրերս է դուրս գալիս, որ դու այդ հարաբերությունների ժամանակ ուշադրություն չես դարձրել։ Օրինակ ասենք հավի սալատը հետս չկիսել է։ Բայց այդպես չէ, որ դու հարաբերություններից հետո ես գլխի ընկել։ Դու հայել ինձ հիշացրել ես, հավի սալատը չտվեցիր։ Իսկ քո մոտ ո՞նց է այդ ամեն ինչը տեղի ունեցել։ Նույնն է, նորից նույնն է։ Հա, դու էլ այդ նույնն է։ Դա չեմ ուզում կրկնեմ, բայց նույնն է, նորից նույնն է։ Հա, այսինքն որ ես քո վրա բան ընդհանրապես ուշադրություն չեմ դարձրել։ Այո։ Ինչ է նշանակում ուշադրություն դարձնել։ Այս օրագրում սա գրած է։ Այդ օրագրում վերջի մի քանի Հուլիսի 16-ից ինչ-որ բան է գրված, որը 2017-ի հուլիսի 16-ից գրած է, այս մինչև օգոստոսի 6-ը, եթե չեմ սխալվում։ Դե հիմա օգոստոսի 6-ը կարելի է, բայց հոկտեմբերի Մնացած շարունակել է։ առանձին ներկայացում ես լրացրել։ Հա, մինչև օգոստոսի 6-ը, որտեղ օգոստոսի 6-ից հետո ոնց որ արդեն իր դերակատարումը ունեցավ ես։ Երբ որ դու անընդհատ ինձ ինչ-որ բաների մեջ մեղադրում էիր ու երբ որ արդեն տենց իրար հետ միասին գրում էինք ինչ ա եղել օրվա մեջ, հետո սենց բացում էինք ու խնդում էինք, հա, որ մեղադրելու ոչ մի բան չկա։ Հա, բայց նույն այս օրագրի մեջ կան այնտեղ, եթե ճիշտ եմ հիշում, նույնիսկ գրված է, որ ինչ-որ վիճեցինք իրար հետ, հետո չգիտեմ ինչ։ Այստեղ կա օրինակ մի պահ թթվեց, փորձեցի հետ բերել, չէր ստացվում, հետո անցավ, երկար իրար սիրեցինք, մասաժ արեցինք։ Այսինքն լավ է եղել այսօրը։ Բայց ես չկա պատճառ, ինչի եմ թթվել ես։ Դե դու առանց պատճառ թթվում ես։ Դե տես, հետո խոսում ես եսակենտրոնությունից։ Երբ որ դու երբեք չէիր փորձում պարզել, թե ինչն է ինձ անհանգստացնում։ Հա, բայց ես քեզ հարցնել էի, դու չէիր ասում։ Երբ որ դու հարցնում էիր, ես ասում էի։ Լավ հիշի։ Ինչ կարծում եմ, լավ ա եղել էլի։ Պետք է հաշվի առնել ով ա գրել այս օրագիրը։ Միասին ենք գրել։ Իրար հետ, այսինքն նստած ենք եղել այստեղ ու ասել եմ սենց ա եղել, ասել ես հա։ Դու գրել ես, ես ասել եմ հա, հա։ Չէ, դու տես չես ասել։ Որոշ բաներին տենց եմ ասել։ Այսօր շատ լավ եմ հիշում ես։ Զանգեցիր, առաջարկեցիր, որ գնանք միտեղ ուտելու ու ինչա չէինք կարողանում որոշեինք, թե որտեղ պիտի գնանք ուտելու, տենց նեղացար ու տենց ժամերով հետս չէիր խոսում։ Այդ բանը կոմիտասում էի աշխատում այն ժամանակ։ Հա, հիշում եմ, բայց չեմ հիշում ինչ եմ նեղացել։ Որովհետև չէինք կարողանում որոշեինք որ գնանք հաց ուտելու, դու նեղացար։ Նեղանալու բան է։ Ինձ թվում է դժվար ես դրանից նեղանայի։ Նա ուրիշ բաներ են եղել, որ ես նույնիսկ նա ես շատ լավ եմ հիշում եմ ախր այդ օրը։ Հետո այն իր ապուշ SMS-ներից գրել իբր չեմ ուզում հետո հաց ուտեմ։ Գրել ես իբր չեմ ուզում հետո հաց ուտեմ։ Հա, ճիշտ է, հիշեցի, այո, հիշեցի։ Բայց մենք ուղղակի չենք կարող պայմանավորել որտեղ գնանք։ Ես ասում էի բանանը, միջնա մտեղ, դու ասում էիր գամ մտեղ, ուղղակի Դե իմ չենք մոտ զգացողություն ստեղծեց, որ այդքան էլ։ Դե սա զգացողությունների պատճառով այսքան կռիվ ենք արել։ Ոյ հովիկ։ Ախր սա միայն գրված բաներն են, լիքը չգրված բաներ էլ կան։ Գրեիր։ Այդ ժամանակ արդեն կարիք չունեի։ Իմ համար ավելի չեսներ, եթե ես իմանայի, որ դու սիրարված ես ու ավելի երկար ժամանակ ինչ-որ մեկի հետ կհանդիպիս, դիք իմ համար ավելի անհասկանալի էր, քան ինչ-որ մեկի հետ քնելը։ Հա, ու այդ նեղվելն է, օքեյ, եթե դառաջ օրը զանգեր քսեիր քնել եմ ու ինչի հետ ես բայտակ կնեղվեի կներես։ Ես չեմ սետ այս վատկեներով կնեղվես, դուք ես չես նեղվես, ես լիք տեսնեի։ Լավ դե պակային մեր այդ ամեն ինչը լիքը բան խնդիր առաջացրել է, դիք մեկ, չէ։ Հա։ Հա,
Երկրորդ տարի փակվել էր, ոչ միտեղ չէր ուզել, հեշմարտը չէր ուզել շփվի։ Դե ուրիշ բանի է դեր կապված։ Ես գիտեմ որ քեզ համար անհասկանալի էր լիքը բաներ, որ ես քեզ իքսեի որ մարտիկ ընձի որպես առանձին մարդ չեն ընկալել, ու դիգնի մոտ իդեա ֆիքս էր տարել, դիգ էշություն է իհարկե, դիգ պես էր, բայց էշությունները դորը կան ուշադրություն դարձնել։ Դոյս ես միևնույն է գիտեմ որ դիգ հա, բայց դու դիգ քսեիր այն ժամանակ, երբ որ ես կատբույս ես ֆանատիկի պես տեսք մտածեի, բայց օրում չէր, շաբաթում չէր, տարիներ էր համայրը, լավ, տարվա չափ, դες ես մեզ չոր մեկից բանը մեջ, ոգես, օքեյ, զաբեի, զիպետ չէ։ Ինչը։ Դու, ինչը չով։ Հա, օքեյ, մի գուզես ես որ վաշում սաղ իմ այդ ամեն ինչի պատճառով դու էլ չդիմացար ու թողեց ինձի։ Չես, իրար միշտ կուտայինք վադով, չորով, վերջի շրջանը վաբշե, համ ես փախնեի, համ դու, համ ամեն օր իր այդ կրվեինքը։ Ես չեմ մտածել մենք ընդանուր վատ բան ենք ունեցել, որտեղ խոսքի իր այդ ձևավորվել ենք, 8 տարին դիք բան է, սրոք է։ Իսկ վերջում սաղ քակ մեջ էր։ Ու եթե կպատկերացնի, եթե սպես պետք է շարունակվի, ու ոչ մի լուծում չի տեսնի, ու ինչ կարելի ու ինչ անել։ Դեպպես պետք է շարունակվի, հեչ մի 8 տարի չարժե մնացած տարիների բաներները։ Լիքը մարդ անընդհատ բաժանվում է, իմ սերնդակիցները, սա բաժանվում ես, ամեն տեղից ես լսում ես ու սենց ինչ-որ տնենց հարաբերություն, պետք է ոտ էլ չեր անցնի, որ կարող է այդ հարաբերությունները վերջանա, ուզում ենք նաև ես հավաքել է մարդկանց, որոնք ունեցել են այդ ձևը իրանց հարաբերությունները, որոնք չեն ստացվել, ու որ իրանք էլ խոսան, թե ոնց են պատկերացնում ու ինչ են մտածում, թե իրանց անձնական փորձառությունից ինչ են հասկացել, թե ինչի է մեր սերունդը սենց անընդհատ այդ բզբզանքների մեջ, էլի։ Ես ուրախ եմ, որ մարդիկ բաժանվում են։ Այո։ Դա նշանակում է, որ իրանք չունեն գուցե կարողություններ այլևս իրար հետ ապրելու, նշանակում է, որ ունեն կարողություններ իրանց որոշումներ կայացնելու, բաժանվելու և նորից կյանքը սկսելու պատրաստականություն ունեն։ Այդ մանավանդ կանանց համար ուզում եմ ասեմ, որ շատ ուրախ եմ այն բոլոր կանանց համար, ովքեր բաժանվում են, կարում են բաժանվել, կարում են իրանց թույլ տալ բաժանվել։ Ես օրինակ նկատել եմ, որ հիմնական խնդիրները առաջ է գալիս, երբ որ անկեղծություն չկա հարաբերությունների մեջ, այսինքն երբ որ կա կեղծիքներ, սուտ, խաբեություն։ Իսկ եթե սուտը շատ փորձես հանես, կփրկի միանգամից հարաբերությունը։ Ստի ինչ-որ դոզա պետք է մնա միշտ։ Բայց շուտ բաներում պի անկեղծ է։ Նույնիսկ այդ ստի մեջ այդ անկեղծությունը պիտի լինի էլի, որ անկեղծ ստես։ Եթե պետք է Դենց մի ասենք, ինձ մոտ շատ լավ պատկերացնում։ Ես էլ չեմ պատկերացնում։ Ես չեմ պատկերացնում, որ կամ մարդ որ չի ստում հարաբերության մեջ, երկու մարդու հարաբերությունների դեպքում դա ինչ սուտ կա լինի, որ տենց լավ լինի։ բազմացի հիշեք ձեր հարաբերությունները։ Օրինքը բաց չզգա։ Բայց դեռ մեկ այս բան ճիշտ կլինի իրար հետ խոսեն, հասկանան ինչի, ասենք եղավ, չեղավ օրգազմ։ Կա նաև ուրիշ բան իմ կարծիքով, որ նորից այդ հարաբերություն կառուցելու զգացողությունը ուզում են ապրեն մարդիկ։ Այսինքն այդ դեմի պահերը, երբ որ action-ը կոնկրետ, կորում է, մարդկանց լոմկա է սկսում բնական։ Որտեւ այդ action-ի ժամանակ էլի անընդհատ նոր բաներ են ծնվում։ Ու այդ ժամանակ դու գիտես, այ հիմա ես նորին եմ գնում ու այ հիմա հետաքրքիր նոր բաներ կլինեն։ Հարաբերությունները նենց է դառնում, որ սենց ինչ որ փայլուն սենց լամպոչկիկ կետեր են, որ դե մեկ էլ հոп ու դուք երկուսով նույն բանը ուզեցիք։ Ու մնացած սաղ ինչ որ սենց գաց մտնորդի մեջ սպասում ես, երբ էլի համընկնելով։ Դե հա։ Ոչ թե Դե ելնում է, չեմ ասում որ չի։ Միշտ համընկնում է, եթե ուզում ես։ Դե հա, տենց հաճախ համընկնում է, հա, բայց միշտ չի։ Համընկել է։ Այսինքն permanently անընդհատ եղել է, որ դուք երկուսով միասին ուզեցել եք զանգել, դες ինքն է զանգել։ Ա չէ, դի ուրիշ բան։ Լամպոսա ինտերնետն։ Ինձ թվում է նաև բաժանվում են այն բանի շնորհիվ, որտեղ ամեն մեկը փորձում է ոնց որ то есть ամեն մեկը ունի իր պատկերացումը թե դիմացինը ոնց պետք է իր բայ այդ հարաբերությունների մեջ, բայց իդոմում էլ չի համապատասխանում այդ իր սպասածներն է թե դիմացինը ոնց պետք է բայ իր հարաբերությունների մեջ։
Իրականում սկզբում այն ամեն ինչ որ քո հետ սիրում են, հետո նենց հաստատ քո հետ կապված սիրում են, նենց հաստատում 10 ամիս հետո կամ իմ դեպքում 9 ամիս հետո ստացվում է այն ինչ որ ուզում են քո մեջ փոխել։ Ու երբ որ ես հարցնում էի ինչի է տենց, ինքը ինձ ասաց, որ հարաբերությունը ինչ որ ուրիշ level է տեղափոխվել, ասեցի կլինի ուղղակի hang-out անենք այդտեղ, որովհետև ես չեմ ուզում այդ ուրիշ level-ը։ Որովհետև եթե սենց է փոխվելու, այսինքն եթե իմ հետ օքեյ սկզբում 9 ամիս օքեյ եմ, իմ հետ շատ սիրում ես ես, հետո այդ ամեն ինչ փոխվեց փոխել, այդ նշանակում ինձ մերցնել, որովհետև դու գիտես որ ես եմ։ Ես նայում եմ իմ ծնողների օրինակով, իրանք հանդիպել են ասենք 28 տարիքում, սիրահարվել են, ամուսնացել են, նվիրված, երջանիկ, բոլոր դժվարությունները միասին հաղթահարելով, ու իսկականից այդ օրինակն է եղել իմ աչքի առաջ, ու ես մտածել եմ, որ բոլոր մարդիկ տենց են ապրում, ու ես էլ պիտի տենց ապրեմ։ Բայց երբ որ հիմա հետայած նայում եմ, իրանք ուրիշ հասարակության ծնունդ էին, ավելի ինչ-որ իմաստով հավասար հասարակության, այսինքն հիմա նախ շատ այսպես բազմաշերտ է, շատ կտրտված է, սոցիալական կյանքն է տարբեր, բազմապրոֆիլ, այնտեղ շատ ավելի ստանդարտ ու այդ սովետական շրջանում բանը ընթացք անեցել։ Նույն կյանքով չես կարող այլևս ապրես, կյանքի բաները փոխվել են, հա, պայմանները փոխվել են։ Եթե դու չես մարսել, պատմի ինչը չես մարսել, գուցե տենց մարսես։ Այդ ոնց ես դու պատկերացրել, այդ ամեն ինչը պարկած ես մահճակալի վրա խոսանք։ Փափուկ բարձին հենված խոսանք այդ ամեն ինչի։ Ոնց որ ոչ մի բան չի եղել, ու դու սկսես ինձ ամենթատ պրավոկացիաներ։ Ես կմտածեի, որ երբ որ դու ինչ-որ ընտանիք կկազմես, շատ պաֆոսնի կարող է հնչել, բայց իմ համար այդ բանը եղել էր միակ բանը, որին ես կհավատայի։ Դուս եթե ես ընտանիք կկազմեմ, եթե ես կապրեմ ինչ-որ մեկի հետ, ուրեմն ես պիտի ինչ-որ ձևի վիզ դնեմ, որ այդ ամեն ինչը պահեմ։ Իմ համար ես կհասկանամ, ես քեզի երբեք չեմ մեղադրել, вообще չեմ մեղադրել նոր համար, որ դու ինձ թողել ես։ Պրոստը ինչ-որ ավելի շատ ես կան լավ չէի հասկանա, թե ինչի չարժեր ախր չգիտեմ, այդ դիմանալն է մեր տեսակում շատ վատ բառ է, էլի, չի ուզենա որ դիմանալով պես հաղթահարենք, ինչ-որ բան անցնենք ու սաղ թույն անիր, բայց ինձ թվար մեր հարաբերությունները, շատ սուբյեկտիվ իմ կարծիքով, արժեր, որ իրանք եղն էին։ Այս դեպքում ուզում եմ հասկանամ ես որտեղ եմ, էլի։ Ես եկել եմ իմ ներկայությունը ուղղակի օգնում եմ, որ դու Դեպēc այդ քո ենթադրությունն ա, որ եկել ես, որ մարսեմ ես ես բանը, այս ամեն ինչը։ Դե ելնելով նրանից հետո ոնց հրահրում, էդի Հրահրելը ո՞րն ա, խոսում ենք ու կպավենք կետերին, որտեղ որ դու չդիմացար, ներվայնացար։ Հա, որտեղ ես չեմ ուզում, որ ուրիշ մարդկանց մասին քննարկեն։ Դե հիմա ես մեղք ունեմ, որ այդ մարդիկ ում քննարկման գալիս է, մեր անձնականի հետ կապ ունեցել։ Դիք ուրիշ մարդիկ էլ կան, որ մեր անձնականի հետ կապ են ունեցել։ Այդքան ուժեղ։ Այդ մարդկանց հետ ես քեզ չեմ թողել մարդկանց հետ։ Ավելին ասեմ, այն մարդիկ անընդհատ եղել են մեր հարաբերության մեջ, երբ որ մենք միասին ենք եղել։ Այս դեպքում ես արդեն ուրիշ մարդու հետ եմ ուղղակի։ Ես էլ պիտի տենց անել, թողնեի գնա այդ մարդկանց հետ գնա։ Թողներ գնայր։ Լիքը տարբերակներ կմտածեի անընդհատ, թեկուզ պավիզենիայի կամ, չգիտեմ, հազարդ բան, ոչ թե ինձ արհեստական կուզեի փոխեի ուրիշ մարդ դառնայի, այլ կուզեի ճոգեի ինչ կարելի է անել, որ համ իմ կողմից, համ քո կողմից, այդ ամեն ինչը լուծվի, որովհետև как бы բանը չէի կնասեի, թե в общем ես էշտամ դու խնդիրները լուծե, հենց բրզնի զանգե ես կու կամ։ Ну թե իտոգում դա ստացվավ, ну բացի նորից որ զանգե հետ ու կամ երբ որ լուծես,
Բայց ինչ որ բալուբոն պես եղավ։ Դու ինձ սեցիր վերցրու քո խնդիրն դու սիկդեր։ Նույնպես չեմ սա։ Դե այդպես չես ասա, բայց ընդանուր իմաստը է դա եղել։ Ընդանուր իմաստն է եղել, որ ես կզգար այդ ամեն ինչը ցենք թեգուս իմ ազդեցությունս քո վրա, այնքան է որ դու չես կրնա հանգիստ ապրես ու անընդհատ լոմկեքի ու ջորկեքի մեջ ես։ Այդ արդայդությունը ինձի հենց մեր առաջի օրվանից հարաբերությունից ու մինչև հիմի ահա որ բեսից կեն։ Ահա որ ես ներվերս չդիմանալ որ դու պես։ Չէ, երբ որ դու գսես որ ես բան արեցի քեզի, ես ինչ դարձրեցի։ Չէ, հիմա այդ իմաստով չեմ ասես։ Այդ իմաստով չեմ ասես։ Ես ստկան տարի քեզի համոզեմ գոր, ես չեմ ուզում երբ որ դու փոխվիս։ Ես քեզի կյանքում դառնամ, ես հենեմ ես ուզեմ դու փոխվիս։ Դու ինձ դժբախտացնես, կսաղ իմ խնդիրներս քո պատճառով են։ Բայց դու ինչ կանե չսես, ես ուրիշ բան էլ կտեսնիմ։ Ես չեմ թե սաղ ալֆան ու օմեգան ես եմ քո կյանքիդ մեջ, որի բանով դու ես դժբախտ արել, որ ես եմ քեզ դժբախտացրել։ Ես դեռ մասին չեմ ասել։ Ես նոր մասին կսեմ, որ ես որպես Արմեն ու քո ամուսին, քունգեր, քո սեքս պարտներ, в общем, սաղ այդ կոմպլեկտն որ կամ։ Պետք է հոգ տանիմ, չէ՞, քեզ համար, որտեվ կուզեմ։ Որտեվ սև կարանքը, չէ՞։ Հա, մի խնդրե, բայց երբ որ կսիրես, պետք է եղնի, ոչ թե պետք է այդ ցանկությունը շատ բնական է։ Եթե ամեն մի ինֆորմացիայի մասին բաց չխոսանք, ինքը անիմաստ է դառնում։ Դրա համար ավելի լավ է չշոշափել, իսկ ինքը բան չի ասվի ու դղոզված ինչ-որ պատկեր կլինի։ Քիշես ինչի բաժնվա before-ից հետո ինչ եղավ դիք։ Բայց զուգարանից, նադում էլ կետ կար, մինչև զուգարանը։ Որ պրաստո նադում աղջիկ ինձ իսավ բանը, սարոշկիտ կույնը լավն է։ Էդրվանից սկսվա։ Էդրվանից սկսվա։ Սալանիկը կպցինել քեզի։ Իսկ դու ինձ չէիր պատմել, իսկ ուզեի դու ինձ ամեն ինչ կպցիներ։ Եթե գիտես, ուրեմն պետք է իմանաս ինչ կպցիներ։ Դե ինչու՞ դե որտեղ չես պատմել։ Որտեղ չես կպցնել։ Որտեղ չել կպցրե։ Հիմի ախր կնամ սեմ խոսքի։ Вообще проблем չունի։ Իսկ եկե ջմավա։ Դու կարաս նույն ինֆորմացիան ինքդ ասես, ինչու մեր հարաբերությունների ժամանակ ես մեղադրել ես։ Ու պրիտոմ ասենք ասել ես։ Հա, կարաս ասես, որ բան է, բաբնիկավարի է ինձ պահում, խմում է, չնայած վերջին անգամ, որ իրար հետ ենք արդեն քիչ էի խմում։ Էլ ինչ կա, քիթս էի փորում։ Էլ ինչ կա այնտեղ։ Ուշ է իր տան գալիս։ Ես գիտեմ, որ բալուբոմու հարաբերություն է կոմպրոմիսն, դոր համար ես մի գիտակցաբար չեմ երտա դոր, որ էլի ունենամ հարաբերություններ։ Նա ինգերոջիտ հետ է կոմպրոմիս, չէ, լյուբոյ հարաբերությունն է ապրիզելյանի կոմպրոմիս։ Ну, просто ինգերներից հետ ենկանով է կոմպրոմիս, որ ինքը քեզի չի խանգարե ու չի ներթափանցել քո շատ նեղանձնական ինչ-որ զգացողություններ։ Ինձի պես կթվա։ Չգլով պետք է ամենալավ հարաբերությունները ինչ-որ կլինի եղնի, դեք ինգերներ եղնեն, պրոստը իրար սեքսով սպաղում էր մեկ։ Ինձ համար նաև ինչ-որ առումով ուշ կում գալը ազատության ինչ-որ բան է, կոմպրոմիսի չգնալ այդ ազատության հետ։ Իսկ կոմպրոմիսի չեմ գնում հետդ, որովհետև իմ անհատականությունը փոխելու հարց է գալիս այդտեղ։ Ինչպիսին պիտի լինի քո հետի մարդը, որ այդ երկուսը դու կարանաս համատեղես ու ինքն էլ համատեղի իր ազատությունը, երջանկությունը։ Դե պարադոքս է, ինքը այդ բան չի, տենց բացելու բան չի, դու չես կարող ընտրես մեկին, որը բանը
իր անհատականությունը չունի, այսինքն պետք է քեզ ենթարկվի, մյուս կողմից չես կարող ընտրես մեկին, ով պետք է բան անի, հաշվի դրա հետ։ Իմ պատկերացած ձևը հանրային կյանք երևի լավ կլինի։ Չէ, ամեն զույգ ունենա 3 տուն։ Այդպես միտեղ մեկը մնա, միտեղ միասին ապրելու համար, մեկը առանձին։ Հա, կենցաղը սկսում է արդեն նասկիները բան հայտնվում են, սո գնաց արդեն այդ քիչս աշխատում, քիչս հավաքում հետևից։ Խիա պրոբլեմ է դա։ Զուգան ջուրը քաշում։ Խիա պրոբլեմ է։ Քիչս քաշում։ Հարաբերությունների մեջ չեմ Կատվիս համար լիքը կոմպրոմիսներ եմ գնում, իրա կողքը սիգարետ չեմ ծխում, 2 ամիսի մեկ տանում եմ սրսվելու, հետև աստմա ունի, ես մի լիքը պետք է բաժանվի։ Հա, բայց ուզում եմ ասեմ, ինչ որ մի շնչող էակում հետ ապրում ես, արդեն լիքը կոմպրոմիս ես գնում ու այդ համակեցության բանը։ Իրական ինչի իրար հետ ապրել, առանցին ապրել միասին նայեք։ Ես համաձայն եմ, որ մոդելների խնդիր կա, այսինքն պարզա, որ նախկին մոդելները նոր հասարակության մեջ այս պայմաններում չեն աշխատում, բայց նոր մոդելները ոնց որ գտնված չեն։ Պատկերացումները կան, որ մենք ուզում ենք սենց ապրենք, բայց կարողությունները սենց ապրելու դեռ մինչև չեն։ Գուցե չկա ուրիշ մոդել, այս մոդելներն ա, որոնք ձևավորվել են, կարող է կամաց հետո ժամանակի ընթացքում ինչ-որ մեջը փոքր փոփոխություններ լինի, բայց հիմնական ընտրելու հնարավորությունը ոնց որ արդեն կա։ Ինչ ես տեսնում, Սոնա։ Չգիտեմ, ինչ-որ կենթանի ոնց որ դիստեր։ Նայ, ցույց արվեստ ունի, կամ ինչ-որ մի բան։ Արմենը չկա։ Դե, գամել կարող այսինքն է։ Սիրտը բան է։ Սիրտը ուրեմն նկարարենգենի պահում են սենց նայեք։ Ձախը աչից է, աչը ձախից է։ Սիրտը գալիս է այս կողմ, էսի սրտից դվերն է։ Սիրտը ստվերը, էսա, էսա։ Ես եմ։ Դուք ելնեք սիրտը։ Հեսեն շորերս։ Հովիկ։ Քան ասում էի քեզ։ Դու գիտեիր, չէ՞։ Գիտեիր, չէ՞։ Կոկոտկա, սեկիմս է, չէ, տանին էլի։ Արմեն կան բան ունիմ ես դե, որ չիդեմ որից կսեմ վերցնել։ Աշխար եկա, չիմանալով, ինչ է տրված կյանքում, աշխար եկա, չիմանալով, ինչ է տրված կյանքում, դեն աստվածին ճամփացույց տուր, մեկս գտնեմ աշխարհում, դեն աստվածին ճամփացույց տուր, մեկս գտնեմ աշխարհում, աչքերս փակել, ու անձարձում